Նախորդին Վահագն Հովակիմյանը հայտարարեց, որ հիմքեր է տեսնում նախագահին ամուսնություն հայտնելու համար, դուք որպես իրավաբան նաև հիմքեր տեսնում եք ամուսնություն հայտնելու։ Ես պարոն Հովակիմյանի հետ դեռ չեմ հանդիպել եւ չեմ խոսել հիմքերի մասին, Facebook-ում տեղ գտած հայտարարությունը ինձ բավարար ինֆորմացիա չի տալի, որպես ես կարողանամ որպես իրավաբան եզրակացություն անեմ այս հարցի վերաբերյալ։ Իսկ դուք ինչ եք կարծում, արդյոք հիմքեր կան, նշվում է, որ լիազորությունները Եվս մեկ անգամ պետք է կրկնեմ, եթե ես ծանոթ չեմ այն փաստաթղթերին, որոնք հիմքեր են հանդիսացել պարոն Հովակիմյանի համար նման հայտարարություն անելու համար, ապա առնվազն ոչ պրոֆեսիոնալ կլինի դրա վերաբերյալ որևիցե մեկնաբանություն անելը։ Պարոն Վարդանյան, ձեր կարծիքով ստեղծված իրավիճակում ինչն է հանգուցալուծումը, ընդդիմադրի խմբակցության ղեկավար Էդմոն Մարիկյանը առաջարկում է վարչապետին հետ վերցնել գեշտաբի պետի տեղակալի ազատման որոշումները, դիմումները եւ ինքը հուշագիր կստորագրի, որ վարչապետի թեկնածուի առաջադրի եւ գնակ ընտրությունների այս ճանապարհը համարում եք ընդունելի։ Դեք իմ մոտեցումը ցանկացած քաղաքական ճգնաժամ լուծելու հետ կապված։ Ցանկացած լուծում, որը համապատասխանում է համանդրությանը եւ օրենքներին, ընդունելի է ինձ համար։ Լուծումները այստեղ քաղաքական են, տարբերակ է, տարբերակներից մեկը շատ տարբերակներ են առաջարկում, Մարուկյանի տարբերակը, քանի որ առավել թարմ է, դրա համար է գերույթը սա արցնում, բայց այս պայդրությամբ ես որևիցե դիրքորոշումը այդ հարցի վերաբերյալ չեմ կարող արձանագրել, պարզապես կարող եմ ասել հետեւյալը՝ կրկին, ցանկացած լուծում, որը համանդրությունից է բխում, կարելի է եւ ինչու՞ այդ լուծումը իշխանությունը առաջին քաշում, հիմա այսինքն Տեսեք, դուք նոր ընդհանրապես ձեր գործընկերը ընդհանրապես ռոպեներ առաջ ինձ հարցեր էր տալիս պարոն Հովակիմյանի կոմից առաջարկող լուծումներ, ես ասում եմ, պարոն Հովակիմյանը ինձ չեմ էլ տեսել այդ հայտարարությունից հետո, որպեսզի հասկանամ ինչ փաստարկները։ Նույնը վերաբերում պարոն Մարուկյանը, չգիտեմ ինչ է, պարզապես կարճ հաղորդագրությունը, գիտեք, իրավաբանի համար ոչ բավարար է, ոչ վերջնական եզրակացություն է։ Կրկին, նույն բանն եմ կրկնել, այսինքն ցանկացած համանդրական լուծումը ընդունելի է։ Արտահերթ ընտրությունները եւս համալսարանում նախատեսված ինստիտուտ է, բայց արտահերթ ընտրությունները անցկացնելու համար անհրաժեշտ է որոշակի համանդրական նախադրյալներ, այսինքն այն հիմքերը, որոնք նախատեսված են համանդրության մեջ։